Բարի երեկո, Տիկնայք եւ Պարոնայք, հայկական երկրորդի եթերում Պրոֆ Ֆակտն է։ Նոյեմբերի 16-ի մարտական գործողություններից գրեթե 2 շաբաթ անց մենք չունենք տվյալներ մեր զոհերի, վիրավորների ու անհետ կորած զինծառայողների մասին։ Իշխանության ղեկավարը փորձում է ճշգրիտ պատասխան ստանալ. արդյոք Թուրքիան եւ Ադրբեջանը նպատակ ունեն շարունակել ցեղասպանության ենթարկել հայ ազգին, թե ոչ։ Սպասում է Հավանաբար գրավոր պատճառաբանված պատասխանի է սպասում։ Մասնագետների դիտարկումները նույնիսկ չեն քննարկվում։ Ամեն ինչի մեջ այս իշխանությունները փնտրում են իրենց կետը, զրոյականը։ Իսկ այս ընթացքում մենք շարունակում ենք անընդհատ տեսնել թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից կուտակվող զինտեխնիկա եւ զինուշ մեր սահմաններին։ Ամեն օր զոհ ու անհետ կորած, խաղաղ բնակիչների առևանգում եւ սպանություն Արցախում եւ սպասում, ինչին ենք սպասում, խաղաղության դարաշրջանին։ Ծիծաղելի կլիներ այս ամենը, եթե այսքան ողբերգություն չկրեր իր մեջ, եթե այսքան կյանք ու հայրենիք չխլեր մեզնից։ Ինչ է կատարվում սահմաններին հիմա, ինչ ռազմական գործողություններ են սպասում մեզ, սահմանազատում և սահմանագծում ասվածն ու այսօրվա Հայաստանը, բանակցություններ ինչի շուրջ և ինչ հենքով։ Այս հարցերի մասնագիտական մեկնաբանությունը Պրոֆ Ֆակտի տաղավարում կտա Կարեն Հովանեսյանը։ Կարեն Հովանեսյան, ռազմական փորձագետ, թուրքագետ, քրդագետ, աշխատել է ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում որպես փորձագետ։ Իրաքյան Քրդստանում Հայաստանի հյուպատոսություն բացելու Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության աշխատանքային խմբի փորձագետ, Նորավանք գիտակրթական հիմնադրամի վերլուծաբան, Մարդու իրավունքների պաշտպանի խորհրդական, 2016 թվականից Հայոց հզոր բանակ ծրագրի հիմնադիր ղեկավար։ Նորից բարի երեկո, պարոն Հովանեսյան, շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք մեր տաղավարում։ Պարոն Հովանեսյան, այնինչ կատարվեց նոյեմբերի 16-ին, այսինքն այդպեսի մեկօրյա ռազմական գործողությունների հնարավորության մասին առիթ ունեցել եք դուք խոսել, այս պահին ինչ իրավիճակ է մեր սահմաններում։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերի համար։ Այս պահի դրությամբ սահմաններում լարված է ամեն դեպքում, այսինքն այնպես չէ, որ պետք է լինեն ռազմական ակտիվ գործողություններ, որ մենք համարենք, որ սահմանը լարված է, այս պահին նույնպես լարված են, կան որոշակի լարվածություն նաև արդեն Տավուշի մարզում, և ինչու չէ, լարվածությունը չի մարում թե Գեղարքունիքում և թե Սյունիքում։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ 16-ից հետո, ամսի 16-ից հետո որոշակիորեն լարվածության անկում նկատվել է, բայց այնուամենայնիվ այնպես չէ, որ այդ լարվածության անկումը մեզ տանում է դեպի լավատեսություն, և կարող ենք ասել, թե այլևս չի կրկնվի նման գործողություններ։ Պարոն Հովանեսյան, ամսի 16-ի, այսինքն այս մասնագետները խոսում էին և դրա հնարավորությունը կարծես այսպես շատ բացահայտ էր մասնագետների համար, անակնկալ էր արդյոք, հա, մեր պետության համար, կամ ինչպես էին պատրաստ ենք մենք այդպես մեկօրյա, բայց շատ ակտիվ մարտական գործողություններ։ Գիտեք, ինքս բազմից եմ անդրադարձել դրան, և դեռևս սեպտեմբեր ամսին ինքս ասել եմ, որ հնարավոր է Սյունիքի մարզում բլիցկրիգ որևէ կերպ լինի, և չի բացառվում լոկալ ռազմական գործողություններ իրականացվեն։ Ցավոք սրտի այդ ամեն իրականություն դարձավ, և այժմ նույնպես ես ասում եմ, որ հնարավոր է, որ արդեն վաղ գարնանը որոշակի արդեն ռազմական գործողություններ լինեն, և նման չլինեն այս բլիցկրիգին, այլ մի քանի օր շարունակվեն։ Չեմ կարծում, որ այս գործողությունները, չեմ ուզում հավատալ, որ այս գործողությունները անակնկալ էին պատկան մարմինների համար, որովհետև պատկան մարմինները շատ ավելի ինֆորմացված են վերջի վերջո, քան օրինակ ինքս կամ ցանկացած մասնագետ, իրենք ի պաշտոնի արդեն ինֆորմացված են։ Կարծում եմ, որ սա սպասելի գործողություն էր թշնամու կողմից, սակայն ինձ համար գոնե տվյալ դեպքում անսպասելի էր մեր հակահարվածը, և ես պետք է ասեմ ուրախություն բոլորիս, մենք վերջի վերջո գնացինք այն ճանապարհով, որ պետք է հակահարված տանք, որպեսզի մենք կարողանանք որոշակիորեն թշնամուն փորձել ստիպել չգնալ ռազմական գործողությունների։
Այսինքն ըստ էության նախկինում մեր չտրված հակահարվածների հետ կապում եք այս ռազմական գործողության իրականացումը։ Այո, իհարկե դրանք շարունակական են, դրանք շահկապված են եւ մայիսի 12-ից սկսած, երբ որ արդեն հակառակորդը կամ Թշնամին սկսեց Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ խուժել, մենք անընդհատ փորձում ենք այսպես փափուկ բարձի քաղաքականություն տանել եւ փորձում ենք ամեն ինչ տանել դեպի երկխոսության դաշտ, դիվանագիտական դաշտ, փորձում ենք այդ ճանապարհով իրենց դուրս մղել եւ հրավիրել, ինչ որ չէր ստացվում։ Եվ նրանք առիթից օգտվում են եւ մեր այդ չարձագանքելը ընդունում էին իգիտություն որպես մեր թուլության նշան, այսինքն որ մենք պատրաստ չենք հակահարված տալու, չունենք ռեսուրսներ հակահարված տալու, ինչու՞ չէ նաեւ չունենք այդքան այսպես հնարավորություն, որպեսզի մենք ավանանք հակահարված տալ։ Իսկ եթե մենք ժամանակին իսկապես կարողանայինք մայիսի 12-ից սկսած 100% շատ չի հակահարված տալ, ապա կարծում եմ, որ բանը չէր հասնի այս ռազմական գործողության։ Իսկ հիմա այս անընդհատ նորից ամենտեղ զոհեր, այդպես շարունակական Արցախում իրավիճակը ստեյության խաղաղ բնակչության նկատմամբ ակնհայտ այսպես առևանգումներ եւ այլն, սա այդ սողացող պատերազմ ասվածն է, թե ռազմական փորձագետ, որպես դուք, այսինքն սա ենթադրվող այդ պատերազմից հետո հետցնցումային շրջան է, թե սա կապ ունի մեր դիրքորոշման հետ խաղաղության դարաշրջան բացելու։ Գիտեք, 44-օրյա պատերազմից հետո ցավոք սրտի մենք պետք է արդեն Արցախի հակամարտությունը եւ Հայաստանի Հանրապետության հակամարտությունը դիտարկենք տարբեր տեսանկյուններից։ Եթե մինչ այդ նույն տեսանկյունով էինք դիտարկում, այժմ արդեն բոլորովին այլ տեսանկյունով է։ Արցախում տեղի ունեցողները բոլորովին այլ վերլուծության առարկա են, բոլորովին այլ իրողություններով է պայմանավորված, իսկ Հայաստանի Հանրապետության սահմանում տեղի ունեցողը բոլորովին այլ։ Արցախում իրականում փորձ է կատարվում ռուս խաղապահներին ներքաշել հակամարտության մեջ, այդ կերպ նաև կարողանալ ռուս խաղապահներից ազատվել, ինչու կամ ներգրավել եւս խաղապահներ, այդ թվում թուրք խաղապահներ։ Սա կարճ Արցախում, այսպես չնայած կարող են երկար խոսել, բայց ավելի կարճ Արցախի մասով։ Հայաստանի մասով պետք է ասեմ, որ ճիշտ ասած ես համաձայն չեմ այդ տերմինի հետ, սողացող պատերազմի հետ։ Սա ակնհայտ ռազմական գործողություններ են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից տարածքներ գրավելու համար։ Համար, այո։ Այո, այո, սողացող պատերազմը բոլորովին այլ տրամաբանության մեջ է եւ սողացող պատերազմների դեպքում բոլորովին այլ իրավիճակներ են։ Այս դեպքում կոնկրետ ակտիվ ռազմական գործողություններ են եւ մենք չպետք է այսպես իրականությունը փորձենք տերմինալբանության մեջ այլ կերպ տեղավորել եւ փորձել ինքներս մեզ հանգստացնել։ Ռազմական ակտիվ գործողություն է, որին մենք պետք է պատասխանենք նույն կերպ։ Եվ այս ակտիվ գործողությունների ժամանակ, ժամանակներից մեկում գոնե մենք պետք է նաեւ վերադարձնենք այն տարածքները, որոնք որ հայտնվել են Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ։ Բայց մենք այդ հնարավորությունը նկատի ունեմ, հնարավորությունը, այսինքն գաղափարաբանական առումով մենք հիմա պետության առաջնահերթությունների մեջ կա, նկատում եք դուք դա։ Դատելով վարած քաղաքականությունից պետության կրկին հակված են, որ հարցը լուծեն դիվանագիտության կամ երկխոսության ճանապարհով։ Ինչը բազմիցս արդեն ապացուցվել է, որ կենսունակ չէ։ Կենսունակ է միայն ռազմական ճանապարհով մի քանի ժամվա ընթացքում հարցը լուծելու տարբերակը, եւ մի քանի ժամվա ընթացքում մենք կարող ենք վերականգնել մեր տարածքային ամբողջականությունը։ Եվ սա լավատեսություն չէ, պարոն Մալիսյան։ Սա լավատեսություն չի, վերլուծության։ Չէ, իհարկե, սա լավատեսություն չի, սա իրականություն է եւ մեր զինված ուժերը եւ մեր զբաղեցրած դիրքերը մեզ հնարավորություն են տալիս կատարել այն գործողությունը, որը որ վերականգնի մեր տարածքային ամբողջականությունը։ Փաստորեն սրանք ռետորաբանությունը բավական այսպես մեղմ է եւ դեպի խաղաղության տանող։ Այ իշխանությունը վերջին, հա, վարչապետի ասուլիսի ժամանակ էլ հնչեցրեց, մասնագետների համար երևի մի քիչ դժվար մեկնաբանելի մի երևույթ, որ պետք է Ադրբեջանը եւ Թուրքիան բաց տեքստով ասի, ինչ է ուզում, արդյոք ուզում է, որ Հայաստան չլինի եւ ցեղասպանություն իրականացնի։ Ահա, սկսեմ վերջից երևի, թե գիտեք,
թուրքագետների համար անընկալելի է այդ հարցադրումը։ Ես այդպես եմ կարծում։ Մի գուցե այն մարդկանց համար, ովքեր որ թուրքագետ չեն կամ առնչություն չեն ունեցել, որոշ չափով թեկուզ թուրքերի կամ Թուրքիայի հետ, մի գուցե իրենց համար դա սովորական հարցադրում լինի։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ մասնագետ են, թուրքագետ են, ուսումնասիրել են ամբողջ Թուրքիան, ամբողջ հայկական հարցը Թուրքիայի օրակարգում, դա այո, դա պատմության ընթացքում, ընդամենը չգիտեմ, անհասկանալի է մեզ համար այդ հարցադրումը։ Մեկն միշտ, որպեսզի այդ հարցի, այսպես փակումը լինի կամ չգիտեմ, այդ հարցի պատասխանը լինի, պետք է ես ասեմ, որ ներկայիս Թուրքիայի հիմնադիրը, նույն ինքը Աթաթուրքը, Թուրքիայի ազգային գաղափարախոսության մեջ, նույն ազգային ուխտի մեջ, բերել է մի գիծ, որը վերաբերվում է Հայաստանին եւ ընդհանրապես հայերին, ըստ որի չպետք է գոյություն ունենա Հայաստանի Հանրապետություն կամ Հայաստան, այլ պետք է լինի Հայաստան կամ Հայաստանի վիլայետ, նահանգ Թուրքիայի կազմում, փոքրատիվ հայաբնակ կազմով, եւ ընդհանրապես ավելի հեռու գնացող ասեմ, չպետք է այս տարածաշրջանում ապրեն հայեր։ Իրենց ինքնությունով։ Այո։ Եթե ինքնությունից հրաժարվում են, կարող են ապրել։ Եվ այս քաղաքականությունը վարվում է մինչև այսօր, չնայած այն բանին, որ Թուրքիայում բազմաթիվ քաղաքական ուժեր են եկել իշխանության տարբեր, այսպես քաղաքական հայացքներով եւ այլն, միևնույն է, իրենց ազգային ուխտի գաղափարախոսությունը երբեք ու երբեք փոփոխության չի ենթարկվել, գոնե հայերի մասով։ Եվ այս հարցը, որը որ ուղղված է, ինձ համար անհասկանալի էր, որովհետեւ Ադրբեջանի մասով ասեմ արդեն, Ադրբեջանը վերջին 30 տարում հատկապես, մինչ այդ խորհրդային տարիներին ևս, վերջին 30 տարում վարել է բացահայտ ՀԿՀ եւ հայատաց քաղաքականություն։ Իսկ արդեն վերջին 1 տարում նույն ինքը Բաքվի բռնապետ Ալիևը Հայաստանի նկատմամբ եւ հայերի նկատմամբ ընդհանրապես բացահայտ ֆաշիստական հայատաց քաղաքականություն է վարել։ Իսկ պատերազմի ողջ ընթացքում Ադրբեջանի բազմաթիվ ռազմական այդ հանցագործությունների շարքում նաև եղել են այնպիսի հանցագործություններ, որոնք որ պայմանավորված են եղել բացառապես ազգային էթնիկ պատկանելության եւ կրոնական պատկանելության հողի հիման վրա։ Այսինքն ադրբեջանցիները գլխատել են խաղաղ բնակչությանը, այսինքն այն մարդկանց, ովքեր ամեն դեպքում մնացել են իրենց բնորանում, դուրս չեն եկել, այդ մարդկանց գլխատերը նույնիսկ եկեղեցիներում միայն այն բանի համար, որ իրենք եղել են հայ։ Ինչ վերաբերվում է խաղաղությանը, կարծում եմ, որ աշխարհում երևի թե միակ ազգերից մեկն ենք կամ միակ ազգն ենք, որ ամենաշատը մենք ենք ուզում խաղաղություն։ Մենք ենք ուզում խաղաղ ապրել, ստեղծագործել եւ փորձել մեր ստեղծագործությունը եւ մեր այսպես կյանքը ոչ թե ռազմական իրավիճակներում ցուցաբերել, այլ ընդհանրապես քաղաքացական կյանքում։ Եվ խաղաղություն ոչ թե Հայաստանի համար պետք է քարոզվի կամ հայի համար պետք է քարոզվի, այլ պետք է պարտադրվի ճշնամուն խաղաղությունը։ Այդ պարտադրանքը կլինի թե ռազմական ճանապարհով, այդ պարտադրանքը կլինի միջազգային, այսպես արենաներում նեղը գցելու ճանապարհով, ընդհանուր միջև հասնել նրան, որ սանկցիաներ կիրառեն թե Թուրքիայի եւ թե Ադրբեջանի։ Մանավանդ որ դրա հիմքերը կան։ Այո, այնպես որ խաղաղության մասով եւս պետք է ասեմ, որ հասցեատերը մենք չենք այդ քարոզի։ Դրա հասցեատերը երկու հարևան պետություններն են։ Այո։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան։ Հիմա մենք եկել ենք սահմանագծման, սահմանազատման այս տերմինները, դելիմիտացիա, դեմարկացիա, մենք երևի շատ-շատերը չէին էլ լսել, առիթ չէին ունեցել, վերջին շրջանում ամենահաճախ հնչող բառերն են։ Այ շատ մասնագետներ, փորձագետներ նշելով դրա կարևորությունը նշում են, որ հիմա դրա համար հարմար ժամանակահատված չէ եւ այստեղ մենք վտանգներ կունենանք։ Ինչ վտանգներ եք դուք տեսնում եւ արդյոք հնարավոր է ինպաստ, հա, մեր շահերը պահպանելով իրականացնել սահմանագծում ու սահմանազատում հիմա։ Ընդհանրապես սահմանազատում եւ սահմանագծում ինքը վատ բան չի։ Այո։ Ինքը շատ լավ բան է եւ ընդհանրապես պետք է եւ ոչ մի պետություն սրիների վրա չընդունի այդ սահմանագծում եւ սահմանազատում։ Բայց նաեւ եւ նույն ժամանակ պետք է ասեմ, աշխարհի շատ պետություններ, այդ թվում նաեւ եվրոպական պետություններ, միջև այսօր իրենց հարևան պետությունների հետ
չեն կարողանում սահմանազտում, զատում եւ սահմանագծում անել։ Լավ, որպեսզի շատ հեռու չգնանք, Եվրոպա չգնանք, գանք Ադրբեջան եւ Վրաստան։ Նույն Ադրբեջանը եւ Վրաստանը փորձեցին սահմանազատում կատարել եւ սահմանագծում կատարել, բայց բանը հասավ նրան, որ բախումներ տեղի ունեցան, քիշեք բանական համալիրի հետ կապված, եւ որոշակի ժամանակով սառեցվեցին, որտեղ հասկացան, դա գնալու է ավելի լուրջ հակամարտության եւ բախման։ Ինչ վերաբերվում է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման եւ սահմանագծման, հիմա հարմար պահը չի։ Հիմա ճիշտ պահը չի։ Ինչու համար, որովհետև մենք դեռևս չենք կարողանում այդ սահմանագծում եւ սահմանազատում ասվածի տակ հասկանալ եւ ըմբռնել Ադրբեջանը, ինչ է ուզում սղացնել վերջի վերջո։ Արդյոք Արցախը մտնում է Ադրբեջանի կազմի մեջ այդ սահմանազատումով եւ սահմանագծումով։ Հիմա որոշակի շրջանակներ փորձում են ասել, որ դա ընդհանրապես կապ չունի Արցախի եւ վերջի վերջո այդպես չի։ Մենք նշանակում ենք ճանաչում ենք այդ տարածքներով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերջի վերջո։ Եվ ուզում ենք նաեւ շեշտել, որ պետք է ընդունենք, ուզած թե չուզած, որ այս պահին թե մեր ռազմական դիրքերը, թե մեր դիվանագիտական դիրքերը եւ թե ընդհանրապես մեր քաղաքական արտաքին ներքին դիրքերը բավականին թուլացած են։ Եվ այսօր կարող են ինչ որտեղ նաեւ մեզ ստիպել, որ այսասա պետք, այսպես պետք է անել, այնպես պետք է անել, եւ որը որ չի լինի հայանպաստ էսպես որոշում։ Դրա համար ես կարծում եմ, որ այս պահին մեզ զերընտու չէ, բայց միևնույն ժամանակ կարծես թե դա ձեռնտու չէ Ադրբեջանի, սակայն Ադրբեջանի ոչ թե ձեռնտու չէ նրա համար, որ ինքը կարող է տարածքներ տալ Հայաստանին եւ այլն, այլ պարզապես այստեղ արդեն կա քաղաքական ոչ ձեռնտու տարեր, դրանցից մեկը հենց այն է, որ չլինի սահմանազատում եւ սահմանագծում, որպիսի չիրականացվի Ռուսաստանի այն նպատակը, որն է Ռուսաստանի նպատակը, Ադրբեջանին ներքաշել ԵԱՏՄ-ը եւ ընդհանրապես դրել Ռուսաստանի ազդեցության գոտի։ Եվ այժմ փորձում է Ադրբեջանը մնալ այս խաղարկության մեջ, այսինքն սահմանազատում եւ սահմանագծում խաղարկության մեջ, առանց չգնալ, որպեսզի հաջորդ փուլին իրեն Ռուսաստանը ուղիղ արդեն չդիմի, ասի պետք է մտնես ԵԱՏՄ-ը կամ, չգիտեմ, որևէ կառույց։ Եվ միևնույն ժամանակ, բայց Ադրբեջանը այս ժամանակը փորձում է արդյոք, կարելի ասել, որ փորձում է նաև այս ժամանակը օգտագործել, այսինքն փաստացի, հա, այն դիրքերը գրավել, որտեղ հետագայում, որովհետև հասկանալի է զին ուժը, որտեղ որ լինում է, այդտեղից այդ գնալը այնքան էլ հեշտ չի։ Փորձում է, այսինքն ավելի առաջ գալ, հետագայում այս խնդիրը հեշտ լուծելու համար։ Ընդհանրապես Ադրբեջանի վերջին քաղաքականությունը հետևյալն է, եւ ընդհանրապես Թուրքիայի քաղաքականությունը հետևյալն է, որ իրենք փորձ են կատարում ազդել Հայաստանի իշխանության վրա, որպեսզի Հայաստանի իշխանությունը տրամադրի Միջանսկ, այսպես կոչված Միջանսկը։ Եվ այդ ռազմական գործողությունները ավելի շատ դրան են միտված, դրան են ուղված, եւ եթե նայենք ամսի 16-ի գործողությունների քարտեզը, ինչ էր տեղի ունեցել, ապա կտեսնենք, որ իրականում այն ճանապարհը, որը որ իրանք համարում են պետք է դառնա Միջանսկ, այդ ճանապարհն ամբողջությամբ աջ եւ ձախ կողմերով իրենք վերցրել են, այսպես կրակի տակ, եւ փորձում էին առաջ շարժվել այդ ճանապարհով։ Իրականում իրենց գեր նպատակն այսօր ոչ թե Հայաստանի Հանրապետությունից այս կամ այն տարածքներ գրավել, այլ իրենց գեր նպատակը ռազմական ճանապարհով Միջանսկի բացումն է, կամ ցույց տալ, որ իրենք կարող են ռազմական ճանապարհով Միջանսկ բացել։ Դրա համար պետք է գաք, ուղիղ մեր հետ բանակցեք, այսինքն հայերը իրենց հետ ուղիղ բանակցեն, առանց որևէ միջնորդի, որպեսզի իրենք կարողանան ազդել հայերի վրա եւ իրենց ցանկալի արդյունքն ունենան։ Բոլորս է գիտենք, որ Միջանսկի տարբերակում պետությունների շահերը բախվում են եւ պետությունները համաձայն չեն, եւ դրա համար թե Թուրքիան եւ թե Ադրբեջանը փորձ են կատարում Հայաստանին ուղիղ կանչել բանակցությունների առանց միջնորդների եւ կամ համոզել կամ բախեցնել այդ Միջանսկը ստանալու համար։ Եթե արդեն բարձրաձայնվում է, որ Միջանցքի գաղափար չկա, բայց ըստ էության նշվում է, որ կա որոշակի փաստաթուղթ, հա, ինչ որ բան, որը պետք է ստորագրել, ինչ է սա նշանակում, եւ առհասարակ Միջանցք բառը մենք այստեղ մի քիչ չենք շահարկում, կարծես ոչ մասնագետներն են ավելի շատ խոսում։ Փաղուք սրտի, մենք Միջանցք մենք չենք ասում, մենք ճանապարհ ենք ասում, Միջանցք ասում է Բաքվի բռնապետը։ Բայց նույն բանի մասին է խոսքը, թե՞։ Նույն բանի մասին, այո, նույն բանի մասին։ Հոսքը նրանք նոյեմբերի 2020 թվականի նոյեմբերի այդ Չարաբաստիկ հայտարարության
կետերից մեկն եմ վկայակոչում, որով որ մենք պարտավորվել ենք Ադրբեջանին տրամադրել ճանապարհ, այսպես անարգել ճանապարհ, այո, ապա շրջափակում, եւ իրենք ենթադրում են, որ անարգել ճանապարհը դա հենց ինույն ինքը միջանցքն է, որտեղ որ մենք չենք իրականացնի ոչ մաքսային վերահսկողություն եւ ոչ ընդհանրապես ոստիկանական ճանապարհային ոստիկանական վերահսկողություն, ընդհանրապես ոչ մի տեսակի վերահսկողություն, եւ իրենք փորձում են այդ տերմինը այսպես օգտագործելով ասել, որ դա միջանցք է, չկա նման բան, չի կարող լինել նման բան, բնականաբար միջանցքը բոլորովին այլ այսպես իրավական, այո, իրավական բնութագիր ունի, ընդհանրապես միջանցքը ինչ է իրենից ներկայացնում, տվյալ ճանապարհի աջ եւ ձախ կողմերի որոշակի հատվածներով X կիլոմետրանոց հատվածներով տրամադրվում է որևէ պետությանը, այդ պետությունը արդեն իր համար խաղապահ ուժեր այդտեղ տեղակայում, այսինքն այն խաղապահ ուժերին, որոնց որ ինքը վստահում է, տվյալ դեպքում եթե Ադրբեջանի մասին ենք խոսում, Թուրքիան խաղապահ ուժերն է, եւ իրենք երթևեկ են իրականացնում անարգել այդ ճանապարհով, կարող են նաեւ անարգել երթևեկ իրականացնել, օրինակի համար Հայաստանի Հանրապետությունը, բայց այդ խաղապահ ուժերին նաեւ սպասարկող անձնակազմ է հարկավոր, քաղաքացիական, բնականաբար այդ սպասարկող անձնակազմը չի լինելու, չեն լինելու հայեր, բնականաբար լինելու են թուրքեր, այսինքն սա հեռահար նպատակ է, նրանք նպատակ ունեն այդ կերպ, այդ տարածաշրջանում, ակնկալվող տարածաշրջանում նաև հիմնել բնակավարեր, որոնք կլինեն թուրքաբնակ կամ ադրբեջանաբնակ, այսինքն սա շատ հեռահար նպատակներ, հետապնդող այսպես երևույթ է։ Պարոն Հովանեսյան, բայց եթե մենք գանք այ միջանցքի, դուք տրամաբանությունը նշեցիք Ադրբեջանի եւ Թուրքիայի, այսինքն այստեղ դրա ոչ միջանցքային, բայց նման մի տարբերակ փաստորեն իրենք արդեն իրականացրին Գորիս Կապան, Կապան ճակատային այդ հատվածներում։ Մենք հիմա ասում ենք այլ ընտրանքային ճանապարհ, բայց ըստ էության արդեն տեսանելի է, փաստ է, դեռ շատ կարճ ժամանակ է անցել, բայց արդեն տեսանելի է, որ այդ ճանապարհները հանձնված են, որովհետեւ դրանք չեն օգտագործվում մեր քաղաքացիների կողմից, եւ ենթադրվում է, որ չեն էլ, այսինքն չեն կարող օգտագործվել, համենայն դեպս շատ քիչ կլինեն մարդիկ, քաղաքացիներ, ովքեր կարող են հավատալ այդ խոստումներին եւ այդ ճանապարհով երթևեկել, այսինքն սա դրա, ես հասկանում եմ, որ այստեղ մի քիչ ուրիշ է, բայց դրա մի փոքր լոկալ ինչ որ օրինակը չեք համարում արդյոք։ Նախ ասեմ, որ այդ ճանապարհը այլևս ոչ թե վտանգավոր է, այլ այդ ճանապարհով երթևեկող ցանկացած հայը կարող է մռնել, Ադրբեջանում դատել ահաբեկչության հոդվածով, բոլորս էլ գիտենք, որ Ադրբեջանում կարծում են, որ ցանկացած հայ ենթակա է ահաբեկչության հոդվածով դատման, որովհետև իրենք մասնակցել են Արցախյան պատերազմներին։ Այո։ Այնպես որ այդտեղ վտանգավոր է եւ ոչ մեկի մտքով չանցնի, թե կգնանք անցնենք հանգիստ եւ այլն։ Ճիշտն ասած, ցավալի է, բայց իրականությունն այն է, որ նաեւ մեր իշխանությունը այդ տարածքները համարում է ադրբեջանական, եւ այդ ճանապարհը եւս համարում է ադրբեջանական, եւ ինչու՞ չէ, նաեւ բնակավայրեր, չասենք բնակավայրեր, դրանք բնակավայրեր երբեք չեն եղել, դրանք եղել են ընդամենը սովետական ադրբեջանի կոլխոզների համար ինչ որ բնակատեղիներ կամ ինչ որ անտարտունտեսությունների բնակատեղիներ, այո, այո, փայտը, եւ մենք արդեն ըստ էության պաշտոնապես հայտնել ենք, որ դրանք ադրբեջանական տարածքներ են, այո։ Այսինքն ըստեյությունն են սահմանազատումը, այսինքն միջանցքի նախադեպ չի կարող դա լինել արդեն։ Այսինքն այստեղ արդեն մենք ավելի լուրջ խնդիր ունենք։ Լուրջ խնդիր ունենք։ Միջդեռ մենք կարող ենք բազմաթիվ քարտեզներ, նույնիսկ եթե մենք խոսում ենք քարտեզների, քարտեզներով, հա, հիմա շատ են խոսում քարտեզներով, եւ ընդհանրապես Ռուսաստանն էլ արդեն սկսել խոսել քարտեզներով, մենք կարող ենք վերել մի քանի հատ քարտեզ տարբեր թվականներում, այսպես տպված եւ թողարկված, որտեղ որ այդ ճանապարհները պատկանում էին Հայաստանի Հանրապետության, խորհրդային Հայաստանի Հանրապետությանը, այսինքն մեր վերահսկողության տակ էին գտնվում, այսինքն մենք մեր հայտարարություններով, չգիտեմ, այդ մի գուցե այդ հայտարարությունները չեմ կարող որակավորել, բայց ամեն դեպքում հայտարարություններով մենք նաև հետագա մեր դիվանագիտական քայլերի վրա քար գցեցինք։ Շատ շնորհակալ եմ, մեր ժամանակը սպառվել է, պարոն Հովանեսյան, բայց ես ուզում եմ ձեր մի նախաձեռնության մասին, նախաձեռնությանը անդրադառնանք, որը 2016-ին դեռ հիմնադրել եք, հա, հայոց հզոր բանակ ծրագիրը,
ըստ էության բանակը մեզ համար մնում է, հա, սրբության սրբոցը։ Եվ եթե նույնիսկ շատ ճշգրիտ նշեցիք, որ չենք հավատում ինֆորմացիային, սա մենք չենք հավատում այ այդ միջնորդ օղակին, բանակի կողքին պատրաստ են կանգնել, որ հիմա շատ են կազմակերպությունները եւ առհասարակ բանակը նաեւ օգնության կարիք շատ ունի։ Ես ուզում եմ մի քիչ առանձնացնենք, որովհետեւ ձեր այս ծրագիրը նաեւ գաղափարաբանական առումով մի քիչ ավելի այսպես ուշ տվող, հա, պատասխան տալու, հա, այդպիսի ուղղություն ունի։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ասեմ, որ Հայոց Հզոր բանակը ես համարում եմ իմ 4-րդ զավակը։ Միգուցե առաջնեկը։ Պետք է մենք գիտակցենք, հասարակությունը, հայ ազգը պետք է գիտակցի, որ Հայաստանի Հանրապետության եւ ընդհանրապես հայ ազգի անվտանգության միակ բացառիկ երաշխավորը դա Հայոց բանակն է։ Եվ Հայոց բանակի գոյության դեմ է այսօրվա ամբողջ կռիվը։ Եվ ճշնամին փորձ է կատարում Հայոց բանակը կազմակերպել, կազմալուծել, որպեսզի իր հարցերը կարողանա լուծել։ Իսկապես այսօր բանակը ունի բոլորիս կարիքը։ Իսկապես այսօր բանակը ունի բոլորիս կարիքը եւ ֆինանսապես, եւ ֆիզիկապես, եւ ինչու՞ չէ, նաեւ հոգեպես։ Սրա մասին ես երբեք բարձրաձայն չեմ խոսացել նախկինում, բայց հիմա խոսում եմ, որովհետեւ այլևս չենք կարող թաքցնել եւ այսպես մեզ դնել շատ ուժեղի տեղ ու մեր թերությունները կամ մեր խնդիրները թաքցնել, ոչ, խնդիրներ կան, խնդիրները պետք է լուծենք եւ այդ լուծման մեջ իրենց ուրույն տեղը պետք է ունենա ազգը, հասարակությունը, եւ ազգի գործը միայն այն չէ, որ ինքը զբաղվի քաղաքականությամբ, ազգի գործը միայն այն չէ, որ ռեպլիկներ թողի այս կամ այն քաղաքական գործչի կամ մասնակից լինի քաղաքական process-ներին, այլ ազգի գործը նաեւ այն է, որ ինքը պետք է իր անվտանգությունը պահպանող բանակի կողքին լինի ֆիզիկապես, ֆինանսապես եւ հոգեպես։ Այսօր մեր սպաները կատարում են առավելագույնը, այս սպաները, ովքեր որ չեն վարձատրվում իրենց աշխատանքի դիմաց հավուր պատշաճի, այսինքն իրենց կատարած աշխատանքի դիմաց իրենք չեն վարձատրվում այնպես, ինչպես որ կարգն է։ Այսօր մեր զինվորները կատարում են առավելագույնը, եւ մենք չտեսնենք դա, եւ մենք մտածենք, թե կյանք առաջվան է, առաջ շարժվենք, այդքան էլ այդպես չէ։ Հայոց Հզոր բանակ ծրագիրը գործում է 2016 թվականի քարոլյա պատերազմից հետո։ Ծրագրի միջոցով մենք կարողացել ենք բազմաթիվ այսպես նյութատեխնիկական սարքավորումներ տանել բանակ, կարող եմ ասել, որ մի քանի 100,000 դոլարի մասին է խոսքը, եւ առ այսօր Հայոց Հզոր բանակը գործում է, այսօր առավել եւս, եւ բացի նյութատեխնիկական սարքավորումներից մենք նաեւ փորձ ենք կատարում բանակում գաղափարական նորամուծություններ բերել, եւ այդ գաղափարական նորամուծությունները նաեւ բարձրացնել բանակի մարդունակությունը։ Այնպես որ ես առիթից օգտվելով նաեւ խնդրեմ եւ կոչ կանեմ մեր հասարակությանը մի քիչ ապակաղաքական դառնան եւ դառնան ռազմական, այսինքն ռազմական, այո, որևէ ռազմական նախաձեռնություններով հանդես գան։ Այո, շատ շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, շատ հետաքրքիր ամբողջական զրույցի համար, եւ իսկապես այս նախաձեռնության համար Հայոց Հզոր բանակի, որի մասին 2016-ին է հիմնադրվել, երևի շատերս վերջերս ենք ավելի լավ ծանոթ եղել, բայց շատ հետաքրքիր է իսկապես այդ գաղափարական հենքը։ Գուցե մենք շատ բան չենք կարողանել մեզանից յուրաքանչյուրը, բայց այնքան փուշտները եւ մեր տղաների, հա, այս տարիների ընթացքում արյունը, մենք նրանցից գոնե մեկի արյան վրեժը յուրաքանչյուրս կարող ենք լուծել, գուցե հենց մեր մասնակցությամբ, հա, Հայոց Հզոր բանակ ծրագրին, օրինակ իմ մասնակցության, այ այդ փոքր մասնակցությունը ունենա լուծի մեկ զինվորի վրեժ, այսինքն իսկապես ես համաձայն եմ, հրաշալի ձևակերպեցիք դուք, պարոն Հովանեսյան, պետք է ուծե ոչ շատ քաղաքական, բայց շատ ռազմական պետք է լինենք, որովհետև դրանով է պայմանավորված նաև մեր գոյությունը այս տարածաշրջանում։ Շնորհակալ եմ նորից շատ։ Շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, Պրոֆակտներ հայկական երկրորդի եթերում, դուք գիտեք, որ մեր տաղավարում խնդիրները բարձրաձայնում եւ մեկնաբանություններ ու վերլուծություններ խնդրում ենք վերլուծություն միայն պրոֆեսիոնալներից։ Իսկապես շատ կարեւոր է, որ մենք
շատ ռազմական լինենք։ Եթե ուզում ենք խաղաղություն ապահովել, մենք պիտի ոչ միայն պատրաստ լինենք պատերազմին, այլ խաղաղությունը, ինչպես ասում են, կարող է լինել մեր հաղթանակով։ Եվ որևէ մեկիս համար այ բանակի կողքին կանգնելու այսպիսի ծրագրին մասնակցելիս, որևէ մեկը նախապես չի կարող ասել, ում նվիրաբերած մեկ փամփուշտն է, որ պիտի դառնա հաղթականը։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Հիմա սահմանազատման և սահմանագծման ճիշտ և հարմար պահը չէ։